Բարելույս ազատություն TV-ին սկսում է աշխատանքը ուղիղ եթերում։ Արցախի պաշտպանության բանակը առավոտյան հրապարակել է զոհված ևս 37 զինծառայողի անուն։ Պատերազմում զոհված զինվորների թիվը այս պահին 1334-ն է, նույնիսկ ռազմական գործողությունների ավարտից հետո Ադրբեջանը իր զոհերի թիվը չի հրապարակում։ Հայաստանի արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանը երեկ հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի և Ֆրանսիայի արտգործնախարարներ Սերգեյ Լավրովի և Ժան-Իվ Լե Դրյանի, Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալ Սթիվեն Բիգանի հետ։ Հայաստանի արտգործնախարարության փոխանցմամբ Մնացականյանը ընդգծել է, որ Հայաստանի վարչապետի, Ադրբեջանի և Ռուսաստանի նախագահների նոյեմբերի 10-ի համատեղ հայտարարությունը ուղղված է հրադադարի հաստատմանը և Արցախում խաղաղապահների տեղակայմանը ու չի կարող համարվել Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի համապարփակ հանգուցալուծում։ Զրուցակիցները ընդգծել են ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության գործունեության շարունակականության ապահովման կարևորությունը որպես միջնորդության միջազգային մանդատ ունեցող միակ ձևաչափ։ Ըստ Հայաստանի արտգործնախարարի, Լեռնային Ղարաբաղի խաղաղ գործընթացին վերաբերող բոլոր հարցերը ենթակա են քննարկման բացառապես համանախագահության շրջանակներում որպես առաջնահերթություն հաղորդագրության համաձայն։ Նախարար Մնացականյանը շեշտել է Արցախի կարգավիճակի և արցախահայության անվտանգության լիարժեք երաշխավորման անհրաժեշտությունը։ Մնացականյանը ըստ արտգործնախարարության հստակ ընդգծել է Արցախում իրականացվելիք խաղաղապահ գործողություններում Թուրքիայի որևէ դերակատարության բացառումը, չնայած այդ ուղղությամբ վերջինի կողմից ձեռնարկվող քայլերին։ Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարության փոխանցմամբ Ռուսաստանի խաղաղապահ զորախմբի ուժերը մտել են Ստեփանակերտ, իսկ առաջատար ստորաբաժանումները հասնելով Շուշի քաղաք սկսել են դիտակետեր տեղակայել։ Ռուս խաղաղապահները վերահսկողություն են հաստատել նաև Լաչինի միջանցքում և Լաչինի ճանապարհի մի հատվածում ստեղծելով 6 ժամանակավոր դիտակետ, տեղեկացրել է ռուսաստանյան ՏԱՍՍ-ը։ Մեր նկարահանող խումբը այս պահին Ստեփանակերտում է, Նաիրա Նալբանդյանը քաղաքապետի հետ է զրուցել, Պաշտոնյանը ասել է, պատերազմի օրերին տարհանված բնակչության 20-30%-ն է այս պահին քաղաքում։ Մենք այս պահին Ստեփանակերտում ենք, մինչև հայտնի փաստաթղթի ստորագրումը Ստեփանակերտի համար առկա վտանգի պատճառով քաղաքի բնակչությունը էվակուացվել էր։ Երեկ մենք խոսել ենք Ստեփանակերտի քաղաքապետ Դավիթ Սարգսյանի հետ, նա փոխանցեց, որ հիմա բնակչության վերադարձի հարցերն են կազմակերպվում, ասաց, որ քաղաքի 60%-ի համար լույս, ջուր, գազ ապահովված է, մնացած մասերում վերականգնման աշխատանքները շարունակվում են։ Սարգսյանի խոսքերով բնակչության 20-30%-ն այսօր արդեն քաղաքում է։ Երեկ չնայած Ստեփանակերտի փողոցները բավականին դատարկ էին, մեզ այսպես էլ չհաջողվեց մարդկանց հանդիպել, խոսել հիմնականում զինվորականներ են զենքերով, ովքեր իջել են սահմանից, պատրաստում են զենքերը հանձնել։ Ես նշում նաև, որ երեկ օրվա երկրորդ կեսից Արցախում խափանված է եղել ինտերնետ կապն ու ռոմինգը, խնդիրը նախնական տեղեկություններով Քելբաջարից եկող գծերի վնասման հետ է կապված եղել։ Հենց այդ պատճառով էլ երեկ մեզ ևս չի հաջողվել կապ հաստատել նաև տեղի պաշտոնյաների հետ, ավելի վաղ մենք խոսել ենք նաև Արցախի նախագահի խորհրդական Դավիթ Բաբայանի հետ, նա մեզ ասել էր, որ խաղաղապահների տեղակայման գործընթացը մեկնարկել է, բայց թե ինչ փուլում է եւ որտեղ են գտնվում նրանք, այս բանին ասել դեռ
նա չէր կարող։ Մենք երեք Ստեփանակերտում եւ Մատուցներում ռուս խաղաղապահներին դեռ չենք հանդիպել։ Այստեղի նախնական խոսակցություններով խաղաղապահների տեղակայման գործընթացը սկսվում է Լաչինից, նրանք դիրքերում կանգնած հայկական զինված ուժերին փոխարինում են եւ դիրքերից աստիճանաբար զորքերը իջնում են քաղաք, հասնում զենքերը, սակայն այդ գործընթացի մասին առավել մանրամասն տեղեկություն փորձելու ենք ճշտել այսօր։ Չնայած հայտարարություններին ըստ փորձագետների Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի ղեկավարների ստորագրած փաստաթուղթը սոսկ հրադադարի պայմանագիր չէ, բայց երկարաժամկետ խաղաղության էլ չէ։ Այն փաստաթուղթը, որ ստորագրվեց նոյեմբերի 9-ին, ավելին է, քան հրադադարի մասին պարզ համաձայնագիրը, պնդում է Ղարաբաղյան խնդրով զբաղվող արևմտյան ամենահայտնի փորձագետներից մեկը Լոուրենս Բրոերսը, մանրամասնելով դրա հետ մեկտեղ, սակայն այդ փաստաթուղթն իրենից խաղաղ պայմանագիր եւս չի ներկայացնում։ Chatham House վերլուծական կենտրոնի կայքում տեղադրված հոդվածում փորձագետը նկատում է, երբ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև լայնածավալ պատերազմ բռնկվեց, դրա ավարտին 3 հնարավոր տարբերակ էր ուրվագծվում։ Կողմերից որևէ մեկի վճռորոշ հաղթանակը, բազմակողմ դիվանագիտական ջանքերի վերսկսումը եւ հակամարտության տարածաշրջանացումը Ռուսաստանի եւ Թուրքիայի ազդեցության ներքո։ Բրոերսի համոզմամբ տեղի ունեցավ երրորդը Ռուսաստանի գերակշիռ եւ Թուրքիայի երկրորդական, բայց նշանակալի դերակատարությամբ։ Նշելով, որ Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների ստորագրած փաստաթղթում Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի մասին որևէ հիշատակում չկա, բրիտանացի փորձագետը նկատում է այս առումով դեռ հստակ մանրամասներ չկան, սակայն Լեռնային Ղարաբաղի հայկական կազմավորումը շարունակելու է գործել ավելի սահմանափակ տարածքում այն շրջաններում, որոնք պատերազմի ավարտին մնացին հայկական ուժերի վերահսկողության ներքո։ Chatham House-ի վերլուծաբանը նաև հատուկ ուշադրություն է դարձնում եռակողմ համաձայնագրի այն կետին, ըստ որի ապաշրջափակվում են տարածաշրջանային հաղորդակցության ուղիները։ Նախատեսվում է նոր ենթակառուցվածքների ստեղծում Հայաստանի հարավից Լաչինի միջանցքով, ինչպես նաև հաղորդակցության հաստատում Ադրբեջանի արևմտյան շրջանների եւ Նախիջևանի, հետեւաբար նաեւ Թուրքիայի միջև։ Այս գաղափարը որոշակի նմանություն ունի 1999-ից 2001 թվականներին քննարկված հողերի փոխանակման տարբերակի հետ, սակայն նախատեսում է ոչ թե ինքնիշխանության ֆորմալ զիջում, այլ Հայաստանի կողմից անվտանգ երթևեկության ապահովման երաշխիքներ, նշում է Բրոերսը։ Վերլուծաբանի համոզմամբ համաձայնագրի մշակումը, ստորագրումը եւ ռուս խաղաղապահների սրընթաց մուտքը Լեռնային Ղարաբաղ վկայում են այս հարցում արևմուտքի դիվանագիտական մեկուսացման մասին։ Բայց արդյոք նոյեմբերի 9-ի համաձայնագրով Ռուսաստանը կարողացավ տարածաշրջանում հարատև խաղաղություն հաստատել։ Այս հարցին Լոուրենս Բրոերսը հետեւյալ կերպ է պատասխանում. Ռուսաստանի կողմից հայ-ադրբեջանական հակամարտության տարածաշրջանացումն այս փուլում կյանքեր փրկեց եւ կարճաժամկետ հեռանկարում ապահովեց Մոսկվայի շահերը, բայց այս ծայրահեղ կծկտուր պայմանագիրը երկարաժամկետ խաղաղություն չի ապահովում, համոզված է Chatham House-ի վերլուծաբանը։ Ակնհայտորեն իշխանության համար մղվող առկա պայքարում մենք ոչ մասնակից, ոչ էլ կողմ ենք, հայտարարել է առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, կարծիք հայտնելով թե ՀԱԿ երեկվա հայտարարությունը, թե գործող իշխանության, թե խայտաբղետ արմատական ընդդիմության ճամբարում նրա ձևակերպմամբ շատերին մոլորության մեջ է գցել։ Այն առումով, թե իբր ՀԱԿ-ը դրանով սատարում է ճամբարներից որևէ մեկին։ Ըստ Տեր-Պետրոսյանի, իրենց մտահոգողը մեկն է խուսափել քաղաքացիական պատերազմից եւ առկա ճգնաժամը հաղթահարել բացառապես սահմանադրական ճանապարհով, անկախ նրանից, թե արճակատող ճամբարներից որ մեկը կլուծի նշված խնդիրը։ Առավել ցանկալի տարբերակը իհարկե այդ երկու կողմերի ողջախոհ փոխհամաձայնությունն է։ Ինչ վերաբերում է ներքաղաքական առճակատման առիթ հանդիսացած Ռուսաստան, Հայաստան, Ադրբեջան եռակողմ համաձայնագրին, ապա, ինչպես նշել է Տեր-Պետրոսյանը, դա պետք է ընկալվի որպես կայացած իրողություն, այս պահին գնահատելով առնվազն այն կարևոր փաստը, որ դրա շնորհիվ պատերազմը ավարտվել է եւ նոր զոհեր այլևս չեն լինի։ Համաձայնագրի իրականացման եւ Ղարաբաղի հարցի վերջնական լուծման գործընթացը մոտ ապագայի խնդիր է, որին Հայաստանը պետք է պատրաստ լինի ամենայն լրջությամբ, հայտարարության մեջ նշել է Հայաստանի առաջին նախագահը։
Ուշ երեկոյան ազատ են արձակվել Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջող 17 կուսակցությունների նախօրեին ձերբակալված ներկայացուցիչները, մի շարք նրանց թվում նաև ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը, Հայրենիք կուսակցության ղեկավար ԱԱԾ նախկին տնօրեն Արթուր Վանեցյանը, ինչպես նաև Դաշնակցության Գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը, Դաշնակցական Գեղամ Մանուկյանը, Հանրապետականի մամուլի խոսնակ Էդվարդ Շարմազանովը։ Ծառուկյանի, Շարմազանովի, Սաղաթելյանի փաստաբանները տեղեկացրել են, դատավորները ոչ իրավաչափ են ճանաչել նրանց ձերբակալումը։ Ընդդիմադիր ԲՀԿ խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանը, Հանրապետական Էդվարդ Շարմազանովը, Դաշնակցության Գերագույն մարմնի ներկայացուցիչ Գեղամ Մանուկյանը, Դաշնակցության ներկայացուցիչ Գեղամ Մանուկյանը եւ եւս երկու մարդ կասկածվում են սահմանված կարգի խախտմամբ հավաք կազմակերպելու եւ անցկացնելու համար։ Արթուր Վանեցյանը կասկածվում է ոստիկանի օրինական պահանջներին չենթարկվելու, օրենքով սահմանված կարգի խախտմամբ հավաքը դիտավորությամբ կազմակերպելու եւ անցկացնելու, ինչպես նաեւ ռազմական դրության իրավական ռեժիմի ընթացքում սահմանված միջոցառումները եւ ժամանակավոր սահմանափակումները խախտելու համար, որը անզգուշությամբ առաջացրել է մարդու մահ կամ այլ ծանր հետևանքներ։ Վերջին հոդվածով նաև Իշխան Սաղաթելյանն է կասկածվում։ 88 հոգանոց իշխանական Իմ Քայլը խմբակցությունից դուրս գալու մասին է հայտարարել պատգամավոր Վարդան Աթաբեկյանը։ Նա իր Facebook-յան էջում գրել է, որ ինչպես ժողովրդի ճնշող մեծամասնությունը, այնպես էլ ինքը մամուլից է տեղեկացել Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների կողմից ստորագրված հայտարարության մասին Արցախի վերաբերյալ, ապա շեշտել է համակարծիքչի թիմի հետ, լինելով քաղաքական թիմի դիրքորոշման հետ դուրս է գալիս խմբակցությունից, գործելու է որպես անկախ պատգամավոր։ Արցախից ժամանակավորապես Հայաստան եկած քաղաքացիներին վերադարձի համար ապահովության երաշխիքներ են պետք, ասում են, ուզում են գնան, բայց վախենում են։ Երեխեք չեն ուզում, ամեն օր ասում են գնանք, երազված տեսնում են Մարտակերտի շրջանից եկած Գալիա Սաֆարյանը, որ պատերազմի մեկնարկից հետո ապաստանել է Ալավերդիում, դեռ չգիտի կվերադառնա հայկական ուժերի վերահսկողության տակ մնացած գյուղ, թե մշտապես կտեղափոխվի Հայաստան։ Ասում է, առաջին պատերազմում տունը գետնին էր հավասարվել։ Նորն են կառուցել, լուր ունի, որ տունը կանգուն է, բայց միևնույն է, վախենում է, թե ստեղծված պայմաններում չի կարող ապրել հայրենի գյուղում, անգամ խաղաղապահների ներկայությամբ։ Հարացած հայրենիքը ձգում է, բայց չգիտեմ ոնց կլինի։ Փոքրից միջև մեծ ամագնում ենք։ Ես էլ եմ ուզում գնամ, իմ հայրենիքը նա է, բայց ինչ անեմ, որ վստահ չեմ։ Ստեղծում ենք, ցրևն տամ քանդում են, կոտորում են, մեկ անգամ չի, երկու անգամ չի, կասկածում են, վախում։ Ոզև խաղապահնեն դեղնին մինել հա ապասնս կա, մինա հունսում նմանի թորքերը մտնվում են հա։ Մինա միշտ էլ անհանգիստ են, 72 թվին է, որ փախել նորից գնացել, միշտ էլ վախը սրտներս։ Հադրութի Օլեգ Մեժլումյանը կորցրել է 30 տարվա տունտեղն ու անորոշ վիճակում է, չգիտի ինչ է անելու, ասում է, որդին դեռ դիրքերում է, կգա ու միասին կորոշեն իրենց հետագա ճակատագիրը, 88-ին Սումգայիթից են տեղահանվել, 30 տարի անց դարձյալ ստիպված կլինի ամեն ինչ զրոյից սկսել։ Չեմ պատկերացրել, որ դες բան կստացվի։ 30 տարի է ես հադրուտ մնաց, 30 տարի տուն եմ դրել, ամեն ինչ, հիմա ոչ մի բան չունեմ։ Սումգայիթից եկել եմ հրամայ հադրուտ 88 թվին, դրում եմ, որ ուժ երկու անգամ փաստակալ եմ դրում, շատ դժվար էր ինձ համար։ Կարինե Սարգսյանը Մարտակերտ քաղաքից է, համոզված է հետ են գնալու, բայց դեռ այնտեղ գտնվող ամուսնուց ու որդուց լուրերի է սպասում, երաշխիքների, որ օրեր առաջ ռմբակոծությունների ենթարկված քաղաքում երեխաների համար անվտանգ կլինի, գոնե փոփվում է, որ տունը կանգուն է ու անվնաս։
Համտածում ենք, որ լավ կլինի, բայց մեկ այ վախ կա մեջներս։ Սա շրջապատված թուրքերեն են, վաղ մի քիչ ախր հեռու են եղել, հիմի Եսի վախում են, երեխեքը վախում են, բայց դե մեկա պիտի գնանք, ինչ անենք։ Մարտակերտցի Գյուլնարա Մաթևոսյանն անցած 30 տարիներին 3 անգամ ստիպված է եղել ընտանիքով տեղահանվել հայրենի գյուղից։ Արդեն 3-րդ պատերազմից հետո որոշել է հակառակորդից ընդամենը մի քանի կիլոմետր հեռավորության վրա ապրել չի ուզում։ Նա էլ սպասում է ամուսինը վերադառնա դիրքերից ու որոշեն, որտեղ կհաստատվեն, բայց ասում է, երեխաների համար Մարտակերտում այլևս ապագա չի տեսնում։ 9 շրջան տվեցին, այսքանից հետո ես գնամ Մարտակերտ ոնց կենամ, ասացիք, թուրք շրջապատած։ Կելվեջերը, ես իմ Շուշին, որտեղ գնում ես շուրջուր թուրք։ Կմնաք, ոչ, ես չեմ մնա։ Զորով իմ երեխան պրծալա։ Այդքանից հետո ես չեմ թողնի, ոչ մի դեպք։ Վախենում եմ, որովհետև շուրջուր բոլորը թուրք են։ Շատ կուզենայի իմ տունը, ոչ մի բան չեմ բերել։ Ոնց տեսնում եք, այդպես բրիջեյա, ստուկլոր, երեխայիս 9 ամսական երեխայիս խտել եմ, տեսել եմ հարմարություն չկա, հրազդան եմ եղել, ուղարկել եմ իր քուվորը տուն, որպեսզի այնտեղ ապահով լինի, Ջաբրայիլից են իրեն ծնողներն, Ջաբրայիլներ վերցրին մնացին առանց տուն։ Ոչ մեկն էլ չի ուզում, ասում այնտեղ ապրելու տեղ չի, ապագա երեխաների։ Եսի տենց են ասում, լրիվ չգիտեմ։ Լորետա Շաբոյանը եւս իր երեխաների հետ ավելի քան 1 ամիս Ալավերդիում է ապրում։ Ափսոսում է, որ Ջեբրայելի իրենց տունն արդեն հակառակորդի վերահսկողության տակ է, այլևս չի տեսնի, բայց ասում է հնարավորության դեպքում կուզենար էլի Ղարաբաղում ապրել։ Հա, որ տուն տան ես կգնամ, խնդիր չեմ տենում։ Ինչ տարբերություն։ Գոնե ինձ ընդավայրս է, լիստը միջև երբ ենք մնալու, սենց ասած։ Սրանք էին ժամի նորությունները, հետևեք Ազատություն TV-ի աշխատանքին, կհանդիպենք։